Կանայք շատ հազվադեպ են լռում, քանի որ նրանց գեղեցկությունը հավերժ խոսում է նրանց փոխարեն։ Ողջույն, եթերում Ladies First հեռուստաշոուն է։ Կանացի բնավորության ամենավառ գծերից մեկը արտահայտվում է կանանց միամսյակ կոչվածի նախապատմությունով։ Իհարկե, միայն կանայք եւ այն էլ հայ կանայք կարող էին հնարամտորեն ոչ միայն չկորցնել արդեն հարազատ դարձած տոնը, մարտի 8-ը, այլ նաև սեփականաշնորել փոխարենը կառավարության կողմից առաջարկվող ապրիլի 7-ը, այդ ամբողջ ժամանակահատված անվանել կանանց միամսյակ եւ ուրախությամբ ընդունել շնորհավորանքներ ու նվերներ մեկ օրվա փոխարեն 30 օր շարունակ, նույնիսկ Կալիֆոռնիայում։ Սիրելի կանայք եւ աղջիկներ, շնորհավորում եմ մեր բոլորի տոնը։ Պատահական չէ, որ իմ նոր հեռուստանախագծի պրեմիերան տեղի ունեցավ հենց այս ընթացքում։ Ladies First Show-ն յուրօրինակ նվեր թողնի մի ձեզ եւ ինչու ոչ նաեւ ինձ համար։ Մինչ իմ առաջին հյուրը ժամանի, օգտվելով առիթից ուզում եմ շնորհակալություն հայտնել Fashion In խանութ սրահին, որտեղից կարող եք ձեռք բերել բացառապես հայ դիզայներների վերջին հավաքածուներից ոճային հագուստ։ Եվ My Salon գեղեցկության սրահին Մարինկա եւ Լիլիթ, դուք անկրկնելի եք։ Այսօրվա թողարկման խորակիրն է հավերժական հարցը. Ինչ է ուզում կինը։ Հենց այս հարցի շուրջ էլ պատրաստվում եմ զրուցել հյուրիս հետ։ Ես պատկերացնում եմ, կարող եմ յուր դուրը բացեմ, ինքը տանը չլինի։ Ցուցադրել նոր կնոջը, ցուցադրել համարձակ կնոջը։ Ես ինքս ինձ նով եմ իմանում կերտել։ Եվ այսպես շտապեմ ձեզ ներկայացնել իմ հյուրին։ Ինձ հետ տաղավարում է հեռուստահաղորդավարուհի, նկարչուհի եւ կանացիության մարմնավորում Նարինե Չիլինգարյանը։ Ողջույն Նարինե։ Ողջույն Սվետա ջան, շատ ուրախ եմ, որ այսօր ես հյուր ընկալվել եմ քեզ եւ այս քո գեղեցիկ եւ շատ-շատ կանացի տաղավարում։ Ես ամեն ինչ նայում եմ, այնքան մանրակրկիտ, ամեն ինչ ընտրված է, այնքան գեղեցիկ եւ ճաշակով եւ նուրբ։ Շնորհակալություն, որ ինձ հրավիրել ես։ Սիրով, իսկապես ես էլ եմ շնորհակալ, որ այս առիթը եղավ եւ մենք կարող ենք միասին քննարկել մի շարք կանացի հետաքրքիր հարցեր։ Ոյ, մեծ սիրով, իմ ամենասիրած թեման է, որը անսահման թեմա է, չէ՞։ Որովհետեւ կին երևույթ է ինքը, քանի որ առեղծվածային երևույթ է եւ միչեւ այսօր ոչ մեկ չի կարողացել բացահայտի ով է եւ կինը եւ նույնիսկ կանայք իրենք իրենց չեն կարողացել բացահայտել, այնպես որ այս թեմայի մասին օրերով կարելի է խոսել։ Այո, իսկապես կանացի խորհրդավորության մասին լեգենդներ են պատտվում դարերով։ Այո։ Իսկ թե ինչ է որոնում կինը եւ որոնք են մեր օրյա կնոջ ցանկությունները, մենք փորձելու ենք Ladies First-ի շրջանակում բացահայտել այսօր քեզ հետ։ Նայն է, քո կարծիքով այսօր կնոջը կատարյալ երջանիկ լինելու համար ի՞նչն է պետք, ի՞նչն է բաղադրատոմսը երջանկության։ Գիտես, յուրաքանչյուր կին երջանկություն, երջանիկի յուրովի։ Նայած ով ինչ է փնտրում երջանիկ լինելու համար։ Դա այսպես բանաձև չէ, որ ասենք, քո բանաձևը անցնում է իմ բանաձևի միջով։ Կին կա, որ իր երջանկությունը գտնում է իր տանը, խոհանոցում։ Կին կա, իր երջանկությունը գտնում է իր աշխատավայրում։ Կին կա, որ իր հագու կապի մեջ, մյուսը գնում է սպորտզալ, չգիտեմ, տարբեր երջանկություն։ Մեկն էլ այդ ամբողջը համատեղում է։ Մեկն էլ այդ ամբողջը համատեղում է, բայց մի բան, որ կնոջը լիակատար երջանիկ լինելու համար հարկավոր է սեր, որպեսզի նա սիրված լինի, իր ամուսնու, իր ընկերների, ծնողների շրջապատի հանդեպ սեր ունենա եւ իրեն սիրեն եւ ինքը սիրի, դա միանշանակ է։ Կինը երջանկությունը մարդու մտքում է։ Երբեք դու ինքդ պետք է կարողանաս քեզ երջանիկ դարձնել։ Եթե դու ինքդ քեզ կարողանաս երջանիկ դարձնել, կտեսնես, որ դիմացի մարդիկ երջանիկ են քեզ երջանիկ տեսնելով եւ ոչ միայն քեզ, այլ նաեւ կարողանաս դիմացինիդ երջանիկ դարձնել, դա էլ է երջանկության մի ձև։ Փոխադարձ էներգիա է, որը պետք է Այո, պետք է փոխանցվի մեկը մյուսին եւ ասում են երջանկությունը լինում է այն ժամանակ, երբ որ դու ինքդ չես նկատում քո ժպիտը։
Այսինքն դու այնքան երջանիկ ես, որ ինքդ քեզ համար ժպտում ես, այո, ինքդ քեզ համար ժպտում ես։ Այսինքն դու զգում ես ամբողջությամբ դա քո։ Իսկ ինքդ հաճախ ես օրվա մեջ զգում, որ ինքդ հենց այնպես ժպտում ես։ Այո, մեջ միգուցե ինչ-որ բան ասի։ Այո, այո։ Երբեմն պատահում է, երբ հանգստանալուց ինչ-որ բան եմ հիշում, ժպտում եմ, աղջիկս գալիս հարցնում է, ասում է՝ «Մամա, ինչի ես ժպտում»։ Ասում եմ՝ «Բան եմ հիշել, ժպտում եմ»։ Ասում ինձ էլ ասա, ես էլ շփտամ, ես էլ ծիծաղ եմ, ասեմ, ախր այդ դրանից դու չես ծիծաղ, չէ՞։ Դա ինձ է, այո, այդ ժպիտը դա իմն է, դա քոնը չի, գուցե քեզ համար դա շատ ծիծաղելի լինի, որ կարող է ես այդպիսի մի զգացողության վրա շփտում եմ։ Այնպես որ երջանիկ լինելու համար պետք է ցանկանալ երջանիկ լինել, ուզենալ եւ կարողանալ որսալ այդ երջանկության։ Այո, այո, երջանկությունը դրանք վարկյաններ են, դրանք պահեր են, դրանք չեն կարող ամբողջ կյանքում այդ նույն զգացողությամբ դու ապրես, շունչդ կկտրվի, այդպիսի բան չի լինում։ Եվ ձանձրալի էլ կարող է լինել։ Եվ ձանձրալի էլ։ Մշտական երջանկություն։ Այո, երջանկություն հասնելու համար, երջանկություն ունենալու համար պետք է քայլել, պետք է արժանանալ, պետք է պայքարել, պետք է սիրել։ Այ շատ լավ բան նշեցիր, իսկապես պայքարել, մարդ էլ կա, որ պայքարի եւ մրցակցության, այսպես դժվարությունները հաղթահարելու մեջ է գտնում իր երջանկությունը եւ վայելում է հենց այդ ամբողջ process-ը, բացի նրանից, որ վայելում է հաջողությունը։ Նարինե, խոսելով հաջողությունից, ուզում եմ նշել, որ մի շարք հաջողված ցուցահանդեսներ ես ունեցել եւ կայացած նկարչուհի ես։ Ուրեմն այդ տեսանկյունից պիտի համարենք, որ երջանկության առաջ այսպես չեք մարկը դրված է։ Այո։ Խոսենք անձնական կյանքի մասին։ Քո կարծիքով կինը իր անձնական կյանքում երջանիկ լինելով արդյոք հասարակության մեջ կարողանում է այլ ավելի պրոդուկտիվ լինել։ Միանշանակ, իհարկե։ Երբ որ դու տանը դուրս փակում ես տանից դուրս գալուց և զգում ես, որ քեզ ոչ մեկ չի նեղացրել, ոչ մի բացասական էներգիա չկա քո մեջ, միայն լսում ես, որ ասում են քեզ բարի օր, լավ օր ունենաս, կամ կզանգես, տեսնեմ ուր հասար, բնականաբար այդ լավ ֆլուիդներ են գալիս քո մեջ և դու այդպիսի տրամադրությամբ դուրս ես գալիս տանից, բնականաբար դու դրսում ոչ մեկին չես կարող նեղացնել, բոլորի ժպտում ես, այդ այն ժպիտի մասին է, որ չգիտես ինչու, բայց ժպտում ես, որովհետև քեզ բարեհամբուրորեն ճանապարհել են դեպի աշխատանք, դեպի դուրս, դեպի հասարակություն։ Միանշանակ, եւ վերջի վերջո կնոջ ամբողջ ճանապարհը դա ընտանեկան երջանկությունն է։ Կինը երջանիկ եւ բավարարված է միայն լինում միայն այն ժամանակ, վերջնական բավարարվածության մեջ է լինում այն ժամանակ, երբ որ լավ ընտանիք է ունենում, լավ ամուսին, լավ երեխաներ եւ այն դրսի հոգնածությունից հետո, երբ որ մտնում է տուն, իրեն ժպտում են, ինքն էլ փոխանցում է այդ ժպիտը Շրջապատին։ Այո։ Այ դու քո գիտակից կյանքի մեծ մասը ապրել ես Հայաստանի Հանրապետությունում, ճիշտ է։ Վերջին տարիներին ես տեղափոխվել ես վերջերս Միացյալ Նահանգներ։ Ասում են ամերիկան կնոջ երկիր է։ Ինձ հետաքրքիր, արդյոք դու դա զգում ես քո սեփական փորձով, թեշտ է կնոջը տեղափոխվել Միացյալ Նահանգներ եւ կայանալ, հաստատվել, ապրել։ Գուցե եւ կնոջ երկիր է, ես այնտեղ եմ ինձ կինը զգացել միշտ, այստեղ եմ ինձ կինը զգում։ Իրավունքների պաշտպանության տեսանկյունից։ Ես երևի ես դեռ չեմ շփվել այդ ինստանցիաների հետ, այսպես ասեմ, այդ դրա համար չգիտեմ, եթե Աստված մի արածեմ, ահա, առիթ լինի շփվեմ, տեսնեմ, չգիտեմ, չեմ կարող ասել, ասում են, եթե ասում են, ուրեմն գուցե եւ ինչ-որ մի բան կա, բայց այն որ կնոջը ոչ թե ավելի շատ են հարգում կամ տեղ տալիս, այլ կինը հավասարվել է տղամարդու։ Ես չգիտեմ դա ինչքանով է լավ եւ ինչքանով է վատ։ Ես կարծում եմ, երբ կինը մենակ է, ինքը կարող է ուժեղ լինել եւ պետք է ուժեղ լինել, բայց երբ կնոջ կողքին կա տղամարդ, նա պարտավոր է թույլ լինել։ Սա շատ հետաքրքիր միտք է եւ այսօր շատ քննարկվող միտք է, չէ՞, որ ամենտեղ բացրաձայնում են կնոջ ուժի մասին, այո, ֆոման եւ այլն։ Այո, կնոջ ուժի մասին ես կարծում եմ, որ միայնակինը միշտ պետք է ուժեղ լինի, բայց նորից եմ կրկնում, երբ կնոջ կողքին կա տղամարդ, ինքը պետք է թույլ լինի, գոնե թե ձևացնի, որ թույլ է,
որ կինը տղամարդը իրեն մի քիչ ավելի բարձր զգա եւ հասկանա, որ ինքը պաշտպան է իր կնոջը եւ հասկանա, որ նա այն մարդն է, որ կինը կարող է գլուխը դնել լուսին։ Կարծում ես, որ սա հենց այն գաղտնիքն է, որին նոր սերունդը մի քիչ չի ուզում տիրապետել կամ չի տիրապետում եւ միգուցե այդ պատճառով էլ շատ-շատ ընտանիքներ այսօր դժվարությունների առաջ են կանգնում։ Այո, երբ ես երիտասարդ էի, ես էլ էի կարծում, որ ես այնքան ուժեղ եմ, որ պետք չի, որ ես իմ տղամարդու մոտ ինձ թույլ ցույց տամ, որովհետեւ ես ուժեղ եմ։ Սա մի քիչ ավելի երևի տարիքի հետ է գալիս, մի քիչ ավելի հասունության հետ է գալիս։ Իմաստությունը, ինչպես տղամարդիկ են մեծանում, իմաստանում, այնպես էլ կանայք են մեծանալուց, մի քիչ ավելի կյանք, այսպես ասած, ապրելուց իմաստանում եւ հասկանում, թե այ ինչ է պետք անել տղամարդու մոտ եւ ինչ պետք չի անել։ Այնպես որ ես երիտասարդներին բոլորին խորհուրդ եմ տալիս, որպեսզի նրանք կարողանան իրենց տղամարդու մոտ իրենց կինը զգալ, կին ցույց տալ։ Նարինե, շատ-շատ հետաքրքիր է, թե որն է եղել քո կյանքի ամենաերջանիկ օրը։ Կարող ես հիշել։ Ամենաերջանիկ օր մի քիչ դժվար է հիշել, բայց երջանիկ օրեր շատ եմ ունեցել։ Գուցե եւ ամենաերջանիկ օրը դա իմ առաջնեկից ծննդյան օրն է, երբ որ ես մայրացա։ Դա ուրիշ զգացողություն էր, նույնիսկ չեմ էլ կարող նկարագրել։ Ես հասկացա, որ ես մի ուրիշ նիրվանայի մեջ եմ։ Գուցե դա էր իմ առաջին երջանիկ օրը, կարծում եմ դա էր։ Գիտեք, շատ երջանիկ պահեր եմ ունեցել, եղել է, որ նույնիսկ երջանկությունից շունչս կտրվել է։ Բայց մեկ է մայր դառնալու երջանկությանը, ոչ մի բան չի անում։ Կնոջ առաքելությունը դա վերջերջո մայր դառնալն է։ Շատ հետաքրքիր է նաև, որն է քո հիշողությունները, երբ թերթում ես քեզ համար ամենատխուր օրը։ Արդյոք ցախողումները առհասարակ կյանքում համարում ես տխրության առիթ, թե ուղղակի հեշտությամբ ես առաջ շարժվում։ Ես ցախողումները դրանք իմ հաղթանակի սկիզբն եմ միշտ համարել։ Դրանք ինձ համար, ես եթե ինչ-որ մի բան ցախողվել է, ասել եմ, մտածել եմ, որ դա սկիզբն է իմ հաղթանակի։ Սա կարծում եմ, որ քո ուժի մեկ կողմն է հենց որպես կանացի ուժ, այսպես նայել հարցերին, խնդիրներին եւ նաեւ դժվարություններին, պետք է իսկապես մեծ ուժի տեր դինել, որ կարողանա կյանքին այդպես նայել։ Այո, եւ շատ հումորով եմ վերաբերվել նրանց, նույնիսկ ծախողումներից, եւ իրոք, որ երբ ինչ որ մի բան չի ստացվել իմ մոտ, հաջորդ քայլըս միշտ շատ ավելի բարձր է եղել։ Ասենք, եթե պետք է աստիճանը մեկ-մեկ բարձանամ, եթե առաջինից ընկել եմ, միանգամից երրորդ աստիճանի եմ բարձացել, որովհետեւ ոչինչ այնպես չի լինում, եթե ես ընկել եմ, ուրեմն պետք է եղել, որ ընկնեմ։ Իսկ ամենատխուր օրս երևի տղայիս որ բանակ էին տանում, այդ օրը շատ եմ տխրել, եւ նույնիսկ տղաս ասեց մամա, ես քեզ երբեք այսքան տխուր չէի տեսել։ Ոչ թե որ ինքը բանակ էր գնում, այլ դա առաջին մեր բաժանումն էր իրարից։ Առաջին երևի բաժանումն էր, ես չէի պատկերացնում, որ կարող եմ մի օր դուրը բացեմ, ինքը տանը չլինի։ Այդպես, թե չէ, տխուր օրեր են եղել, բայց երևի դա ամենատխուր օրն էր։ Բնականաբար կյանքի այսպես բնականոն ընթացքն է ուրախ եւ տխուր օրերի գումարումով ստացվում է գունավոր եւ հետաքրքիր։ Այո, կյանքն է դա, կյանքը։ Առանց տխուր եւ ուրախ օրերի կյանքը չես կարող ամենուր ուրախ լինել։ Եվ պետք էլ չի, որովհետև տխրությունն էլ ուրախության նման զգացողություն է։ Նարինե, եւ որպես մեր այսօրվա զրույցի ամփոփում, ինձ շատ հետաքրքիր է, ունես արդյոք խորուրդ երիտասարդ սերնդին, որը կարող է հենց այս պահին օգտվելով առիթից ուղղել նրանց։ Խորուրդ, ես շատ խորուրդներ չեմ տալիս, բայց իհարկե կցանկանամ, որպիսի խորուրդ կտամ, լավ, որպիսի երիտասարդ աղջիկները, ինչու՞ չէ, կանայք միշտ գին մնան, երբեք չմոռանան իրենց կանացիության մասին։ Նրանք ինչ աշխատանքի, ինչ պաշտոնի եւ ինչ կարգավիճակում են լինեն, պետք է անպայման առաջինը գին լինեն, որովհետեւ Աստված նրանց գին է ստեղծել։
եւ չմոռանան այլ փոքրիկ սեթևեթանքների մասին, որը գեղեցկացնում է կնոջը, լինեն անկեղծ, լինեն խնամված, մի շպտան, եւ դրանով ամփոփված կլինի իրենց կին տեսակը։ Ահա, անպայման կարծում եմ նրանք բոլորը նկատի կունենան, շնորհակալ եմ, որ անկեղծացար եւ կարողացանք միասին մի փոքր բացահայտել քո անչափ հմայքի գաղտնիքները։ Շնորհակալություն Սվետա ջան, որ հիմա այստեղ եմ եւ կարողացա իմ փոքրիկ խորհուրդներով կիսվել քեզ հետ եւ մեր հեռուստադիտողների հետ։ Ես քո հաղորդմանը ցանկանում եմ երկար կանացի եւ կանաչ ճանապարհ, թող քեզ մոտ շատ հետաքրքիր եւ գեղեցիկ կանայք հյուր լինեն եւ իրենց մտածմունքներով, խոհերով եւ խորհուրդներով կիսվեն մեր շատ սիրելի հեռուստադիտողների հետ։ Շնորհակալ եմ։ Իսկ այս պահին մեր եթերում կարճ դադար, մնացեք մեզ հետ։ Ես ոչ միայն չներելու մասին խոսք չի կարող լինել, այլ ընդհակառակը շնորհակալ եմ միշտ ինձ հետ անկեղծ գտնվելու համար, իմ ազգի մեջ։ Այս պահին հետաքրքիր կարճ տեղեկատվություն սիրելի հեռուստադիտողներ հատուկ ձեզ համար։ Այս տարի աշխարհահռչակ իտալացի դերասանուհի Սոֆի Լորենը կնշի իր 84 ամյակը։ Նա վաղուց է ճանաչվել 20-րդ դարի ամենագեղեցիկ կինը, եւ չնայած իր պատկառելի տարիքին, իր տարիքից անհամեմատ երիտասարդ է երևում։ Իր հարցազրույցներից մեկում Սոֆին բացահայտել է իր գեղեցկության գաղտնիքներից մի քանիսը։ Նախ, սիրել սեփական տարիքը։ Իր գեղեցկության մեջ հաստատակամորեն վստահ կինը ի վերջո դրանում կարող է համոզել նաեւ ուրիշներին։ Հաջորդ խորհուրդը՝ քնել 9 ժամ։ Նա պարկում է երեկոյան 9-ին քնելու եւ արթնանում առավոտյան ժամը 6-ին։ Զբաղվել մարմնամարզությամբ։ Ամեն առավոտ մարզանք է անում, ապա գնում քայլելու, չի ծխում, չի խմում, հրաժարվել է կարաքից եւ տապակած կերակուրներից։ Դերասանուհին ասում է, որ դժվար է լինել անդիմադրելի, եթե դու ծույլ ես։ Շատ մաքուր ջուր խմել, խորհուրդ է տալիս Սոֆի Լորենը։ Ամեն օր նա խմում է 2 լիտր հանքային ջուր եւ նշում՝ գեղեցկությունն արժե, որ նրա համար պայքար ես։ Ասում են, եթե կնոջ տրամադրությունը չի բարձրանում շոփինգի արդյունքում, ուրեմն նա պարզապես սխալ խանութ է այցելում։ Դե, հաղորդման այս հատվածն էլ գալիս է պատասխանելու կանանց կողմից շատ հաճախ հնչող հարցի, որտեղ եւ ինչպես կարելի է գտնել շքեղ երեկոյան զգեստ հատուկ միջոցառման համար։ Ես մի ֆոտոշուտի համար երեկոյան զգեստի կարիք ունեի եւ որոշեցի ձեզ ցույց տալ իմ փնտրտուքի ողջ ընթացքը, որը ձեզ եմ ներկայացնում տեսանյութի միջոցով։ Գնացինք։ Մանե ջան, մի շատ հետաքրքիր ֆոտոշուտ եմ մտածել եւ երբ մտածում էի, թե որ լուսանկարչի հետ համագործակցեմ, իմանալով, որ նորածնի ֆոտոգրաֆի մեջ ես այս պահին խորացած, միևնույն է կանգ առա հենց քո վրա։ Եվ ասեմ ինչու։ Ես գիտեմ, որ դու սովորել ես եւ պրոֆեսիոնալ լուսանկարիչ ես, չնայած որ այս պահին ընտանեկան լուսանկարներով ես զբաղվում։ Ինչ կարծիքի ես, եթե մենք միասին ստեղծենք կանանց նվիրված, կանանց միամսյակին նվիրված հետաքրքիր ֆոտոշուտ։ Առաջինը ասեմ, Սվետլանա ջան, երբ որ պրոֆեսիոնալ ես, կապ չունի որ գծով ես գնում, իմ գիծ այդպես ստացվեց ուղղակի ճուտիկների ընտանիքների հետ աշխատելը, բայց մասնագիտականս fashion photography-ա, կարծում եմ մենք սրա մասին էլի խոսել ենք ժամանակին։ So կարծում եմ, որ շատ հաջողված կստացվի, քանի որ մենք իրար լավ ենք ճանաչում եւ արդեն բավականին ժամանակա ընկերներ ենք ու համագործակցություններ ենք ունեցել ենք, այո։ Հիմա ասեմ, ինչ ձևով եմ պատկերացնում մեր այս օրվա ֆոտոշուտը։ Ես ուզում եմ ներկայացնեմ կնոջը նկարների տեսքով, ինչպիսին է կինը իր տեսակով, բնութագիր լինի մի քանի լուսանկարների տեսքով։ Այ հետաքրքիր է, եթե այդ հարցը քեզ ուղեմ, առաջինը ինչ մտքեր են գալիս։ Դե այս եթե մենք նայում ենք ուրիշ կանանց նկարները, բավականին շատ այսօր զարգացած այդ ինդուստրիան ու տեսնում ես, որ
հագուստի միջոցով, location, տեղը, որտեղ որ նկարվում է, մարդուն կարող է բնութագրել։ Շատ կարևոր է նաև իմ կարծիքով դեմքի եւ մազի ամեն ինչի համադրությունը, հա։ Հիմա մենք կարծում կարող ենք փորձել շորերով։ Ցուցադրել նուր կնոջը, ցուցադրել համարձակ կնոջը, ցուցադրել ավելի ինչ կա, ասես, ուրիշ ինչ կա, որ տենց վար, հա, կնոջը։ Շորերի միջոցով, հագուստի միջոցով եւ գիտես դուր է գալիս ինձ այդ գաղափարը։ Ուղղակի մտածում եմ կարելի է նաև ավելի կենտրոնանալ ինչ որ ճյուղի վրա եւ հիմա մտքովս մի հետաքրքիր բուտիկ անցա, որտեղ առաջարկում են երեկոյան զգեստներ։ Չես կարծում, որ երեկոյան զգեստներով կերպարները ներկայացնել ավելի սպեցիֆիկ է։ Կարծում եմ, որովհետեւ ինձ շատ հետաքրքիր է excited-ը քեզ վրա այդ ամեն ինչը փորձել, որովհետեւ դու ինձ համար ճանաչելով քեզ քո աշխարհը, այդ բոլորից ունես։ Ու ես իշքային որ քեզ ճանաչում ու շատ ուրախ եմ, որ նկարել եմ մեկին, ում ես ճանաչում եմ ու կարող եմ ցույց տալ ու նկարագրել նրա էությունը, նրա ամեն ուժեղ կինես, տաղանդավոր կինես, գեղեցիկ ես, նուրբ ես եւ այլն։ Լի քլիկում։ Շնորհակալ եմ։ Ուրեմն այսօր հաստատ հաջողված ֆոտոշուտ է ստացվելու, որովհետեւ միանգամից բռնեցիր իմ գաղափարը եւ ես վստահ եմ, որ նկարները լինելու են հենց այն, ինչ որ ծնվել է։ Լինելու են ու ուրախ եմ, որ քեզ հետ է լինելու։ Ուրեմն հիմա ուղևորվում ենք դեպի գնացինք Վենտուրա փողոց։ Ինչպես էր այդ խանութի անունը։ Instyle, որտեղ որ կփորձեն գտնել այդ շորերը։ Գնացինք ուրեմն։ Գնացինք։ Քերան, իսկ ինչպես խորդ կտաս ընդհանրապես ընտրել երեկոյան գեստը, որովհետև գիտեմ, որ աղջիկները ամենադժվարն են կողմ որոշվում, ոչի հարցում եւ գույնի հարցում։ Իհարկե, Սվետա ջան, ընդհանրապես հագուստ ընտրելուց առաջինը հաշվի է առնում կազմվածքը, որի խնդիրը դու բացարձակ չունես։ Դո եւ իհարկե գույնը շատ մեծ նշանակություն ունի։ Այս դեպքում, քանի որ կարմիր հագուստների մոտ ենք, ուզում եմ քեզ առաջարկեմ փորձենք կարմիր հագուստներ, վստահ եմ, որ քեզ շատ կսազի եւ նկարների մեջ շատ գեղեցիկ է լինում։ Ահա, տեսնենք հենց առաջինը ինչ տարբերակներ կան։ Սա մարմինը ընդգծող հագուստ է։ Շատ գեղեցիկ վզի փորվածք ունի, փոքրիկ sense թեթևակի շիմոր ունի մեջը, որ իրոք նկարների մեջ շատ գեղեցիկ է լինում այս հագուստը, եւ երկար փոչով, այո։ Սա կարծես Սա Ջովանի է։ Սա Ջովանի collection-ն է եւ շատ գեղեցիկ երկար փոչ ունի։ Խորհուրդ կտամ փորձենք եւ կհամոզվես։ Շատ գեղեցիկ է։ Խնդրեմ։ Մյուս հագուստը, որ կուզեմ առաջարկեմ, սա է։ Այս գույնն էլ շատ շքեղ է, ավելի մուգ, բրգնդի եւ կարմիրի մեջտեղն է սա եւ շատ գեղեցիկ հագուստ է։ Նորից ուսերը բացված, քա շատ գեղեցիկ է։ Ուզենամ, որ սա էլ փորձենք, եթե դեմ չէ, սա նորույթ է, այո։ Այո, սա նորույթ է։ Անպայման։ Ուս դուր է գալիս, տեսնենք, հակած ինչպես կլինի։ Անեջատ տեսար, որ ինստայլում գտանք մեր ուզած շորերը։ Դու ճիշտ ես, I'm very excited to start a photo shoot. Գնացինք։ Գնացինք։ Thank you.
Սիրելի հեռուստադիտողներ, շարունակվում է Ladies First-ը, եւ ինչպես ձեզ արդեն խոստացել էի, ինձ հետ տաղավարում է շատ տաղանդավոր եւ սիրված երգչուհի, սիրող եւ սիրված կին եւ նաեւ սուպեր մայրիկ Հրիպսիմե Հակոբյանը։ Ողջույն Հրիպսիմե։ Ողջույն, շատ հաճելի նման խոսքեր լսել քեզնի։ Շատ ինձ էլ հաճելի է հյուրընկալել քեզ իմ տաղավարում, Հրիպսիմե։ Նկատեցիր ինչ անձրևոտ ձմեր էր Կալիֆոռնիայում։ Այո։ Շուրջ 2 ամիս է ինչ արդեն էստեղ ենք ու անձրևոտ, բայց թվում է թե արդեն ուզում ենք դեպի տակ։ Հուսանք, հուսանք, որովհետև սովոր չենք էստեղ այդ քանակությամբ անձրևների։ Սիրում ես անձրև։ Կալիֆոռնիայում ոչ, Երևանում այո։ Մի տեսակ էստեղ շատ երկար տևեցին այդ օրերը, բայց տաք հյուր է գալիս, կարծես թե։ Այ նշեցիր, որ եղանական սովոր էր Կալիֆոռնիայում անձրև, այդքան էլ չսիրեցիր, իսկ ի՞նչն է քեզ գրավում Կալիֆոռնիայում։ Ի՞նչն ես սիրում էստեղ։ Հա, ես միշտ ասում եմ, Կալիֆոռնիայի օդի մեջ մի հատ դեղին գույն կա, չգիտեմ, որևէ տեղ չկա։ Արևի էներգիան չէ։ Այո, նույնիսկ նկարներում, եթե ուշադիր լինենք, այստեղի նկարների մեջ մի հատ ուրիշ տակ էսպիսի դեղին կա, որը հենց այստեղին է համահում, չգիտեմ, ես միշտ ասում եմ։ Արևը տաքությունը, ջերմությունը, մեկ այլ է։ Հրիպսիմե, այսօրվա մեր հաղորդման խորագիրը «Ինչ է ուզում կինը»՝ դա ենք ընտրել։ Եվ բնականաբար այդ շրջանակում ինձ հետաքրքրում է քո կարծիքը այդ հարցի շուրջ, քո կարծիքով, ըստ քեզ, ինչ է պետք կնոջը լիարժեք երջանիկ լինելու համար։ Նախ ասեմ, որ ըստիս երջանկությունը դա ակնթարթներ են, այսինքն չի լինում այդպես, որ միշտ երջանիկ ես կամ միշտ տխուր կամ դժբախտ։ Դա աստված իհարկե յուրաքանչյուր կին, առավելապես հայ կանայք միշտ լինեն երջանիկ, իրենց զգան երջանիկ եւ իրենց կյանքում երջանկության ակնթարթները գերակշռեն։ Բայց նայած կին ինչ է ուզում, ինձ համար խաղաղություն ընտանիքում, ներդաշնակություն, այդ ամենակարևոր պահերն ու ակնթարթներն են, որոնցով որ ես երջանկանում եմ, ժպտում եմ, այդ ամենակարևորն է, ներքին խաղաղությունը, որ լինի, կարծում եմ կինը իրեն համաձայն է։ Իմ կարծիքով հանրային մարդկանց համար ամենադժվարն է այդ ներքին խաղաղությունը պահպանել եւ փոխանցել այն ընտանիքին։ Ինչպես է ձեզ մոտ ստացվում, լինելով ընտանիքի անդամները երկուսն էլ հայտնի ճանաչված եւ քննարկվող արտիստներ, ո՞նց եք պահպանում ներքին խաղաղությունը եւ ընտանեկան խաղաղությունը։ Ահա, կսկսեմ, որ ասեմ, այսպես շատ հարդ խաղաղ ու միշտ իդեպ զարմացել եմ այն մարդկանց ռեակցիային, որ միշտ ասում են, բա այնքան խաղաղ ենք մենք, ես չեմ հասկանում, ուրեմն մի բան են չի այդտեղ, որովհետև բնական ընթացքի մեջ է, չէ՞, կարծես մտնում։ Լինելով էմոցիոնալ մարդ, առավելապես արվեստի հետ կապ ունեցող, չես կարող ուղղակի միշտ այսպես խաղաղ անեմոցիա, այո, այսպես առանց պորտկումների կյանք ունենալ, իհարկե բարդ է, բայց կարծում եմ, երբ որ միտեղ կա սեր, միտեղ կա փող հարգանք ու փող ըմբռնում, ամեն հարցին ըմբռնումով մոտենալ, ապա չի կարող, ստացվում է հետո, չստացվել, այո։ Իսկ երեխայի ծնունդից հետո հարաբերությունները էլ ավելի լավ եւ հարթ ընթացքի անցան։ Ես միշտ ասում եմ, որ մինչ երեխայի ծնվելը ընտանիքը կոչվում է զույգեր։ Ես միշտ այդպես եմ համարում։ Ճիշտ է, առաջ այդ կարծիքին չէի, մինչ իհարկե տղայիս ծնվելը, բայց երբ որ բալիկ ես ունենում, արդեն ընտանիք է դառնում, տեսակ։ Ու այդ երկու իրար սիրող մարդիկ համախմբվում են արդեն կոնկրետ երեխայի շուրջ։ Եվ կարծես ավելի լիարժեք։ Եթե լիարժեք է դառնում, թե ավելի զիջումները, թե ավելի փոխն բռնումով ամեն հարցին մոտենալը, թե ավելի իրար հասկանալը, ավելի հեշտ է ստացվում։ Հրիպսիմե, այսօրվա մեր հարցազրույցը բաղկացած է լինելու երկու մասից,
երկրորդ մասը իրենով ներառելու է բլից հարցումներ, ինչպես նաև 3 սկանդալային կամ բամբասանքային հարցեր, որոնց մասին միասին հուսամ, որ կկարողանանք զրուցել։ Բայց ես ցանոթացա մինչ ծրագրի սկիզբը, որ կարող եմ չպատասխանել։ Այո, հենց այդպես է, այո, մեր հաղորդման կանոնների մեջ է մտնում հենց այդ պրովոկացիոն հարցերին ընտրություն տալ արտիստին։ Կարող են պատասխանել, ուզում են թե ոչ։ Բնականաբար նամանավանդ ազատ երկրում ենք, չէ՞, հիմա միացյալ ազգերը, ազատ խոսքի ընտրության երկիրը։ Հիմա անցնենք նաև վերադառնանք հարցերին, որոնք որ վերաբերում են քո անցյալին։ Հիպսմետում շատ անգամ հարցերվիսների ընթացքում նշել ես, որ եղել ես ավելի փակ, ավելի բարձույթավորված երեխա, կոմպլեքսներով լի, եւ չէր պատկերացնում քեզ բեմում։ Կպատմես այդ մասին, խնդրում եմ, ինչպես ստացվեց, որ կարողացար ձերբազատվել բարձույթներից, ինչպես կարողացար զգալ քեզ ինքնավստահ բեմում եւ այսօր փայլում ես հայկական երկարաժամկետում։ Կարծում եմ, ուրեմն այդպես պետք է լիներ, ես միշտ դա նշում եմ։ Կան չէ երեխաներ, որ փոքրուց այսպես միշտ առիթներին, հարսանիքներին, չգիտեմ, ծնունդներին, ինչ որ տոնակատարություններին իրանք միշտ առաջին պլան պարում են, երգում են։ Օրինակ հակառակինս, մեր տղան բացարձակապես բարթույթ ճունի, այսինքն միշտ սիրում է այսպես իրան ներկայացնել։ Ես մանկությանս եղել եմ շատ ավելի փակ, ավելի բարթույթներով երեխա, այսինքն չեմ սիրել եմ, որ միշտ ասում եմ, բալես մի հատ երգես, բոլորը տեսնեն, այդ ինձ միշտ վանելա, դրան հակառակ իմ մեջ միշտ այսպես աճել, մեծացել, զարգացելա բեմը պաշտող մեկը, ով առանց բեմի իր հետագա կյանքը չի էլ պատկերացրել։ Շատ հետաքրքիր է ստացվել։ Իմ կարծիքով այդ հզոր ձայնը, որ ի վերուս տրված էր, ինքն իր գործը արել է, եւ այսպես ճանապարհը ոգնել է, շատ է ոգնել Հայաստանի երկրի պետական թատրոնը, գլխավորության Պարտուր Գրիգորիչի, ով միայն թևեր է տալիս արտիստին, երկիջերկջուն դարձնում արտիստ։ Այո, եւ մեծ հարց է ամենից ազատելը, դա մի ուրիշ դպրոց է, կարելի է այսպես ասել, քո բարդույթներից ազատվելը, իրականում դու ինչ կաս, այո, այդ ամեն ինչը հանդիսատեսից հանձնել, այդ ամենակարևորն է։ Հիպսիմը այն նշեցիր, որ տղատ քեզ նման չէ այդ հարցում, ավելի այսպես ինքը արդեն պատրաստի բեմական է։ Առհասարակ իմ կարծիքով show business-ի, entertainment-ի մայրիկների համար առավելությունն այն է, որ մենք, դուք կարողանում ենք երեխաներին բերել նկարանման տաղավար, մեզ հետ համերգների փորձերին տանել եւ այլն եւ այլն։ Քո կարծիքով սա ենթագիտակցորեն չի ազդում երեխայի հետագա ընտրության վրա, որպեսզի ինքնամոռած սիրահարվեն այս փայլուն, բայց դժվար մասնագիտություններին, արտիստի մասնագիտությանը, եւ արդեն ինչքան որ ես գիտեմ, տղատ մենահամերգի ժամանակ Երևանում, առաջին մենահամերգի ժամանակ արդեն բեմ է բարձրացել։ Քո կարծիքով դու նպաստում ես դրան, որ նա դեպի բեմը սեր ունենա։ Նայեք, միշտ ես միշտ ասել եմ, որ ճիշտ չեմ համարում, որ ծնողները պետք է կերտեն երեխայի ապագան։ Բայց դրա այդ մեկտեղ, օրինակ, առաջին բեմելը չէր իմ մենահամերգին, Լեոյի բարձրանալը բեմ առաջինը չէր, 1 տարեկան էր, երբ էստեղ էինք Մարտինի մենահամերգներ Dolby թատրոնում, ու երբ որ մենք մենակ էինք ու ինքը ուղակի ինձ չէր թողում մենակ բարձրանալ բեմ, ու ուղակի իրան նվիրված երգ ունենք, ու այդ երգը երբ որ պետք է կատարենք, որոշեցինք լավ, թող բարձրանամ մեզ այդ բեմ։ Մեզ համար առաջին զարմանքը դա էր, որ ինքը բեմում այնպես էր իրան զգում, ոնց որ իրան սովորացրած լինեին, ծափահարում էր իրան, փորձում էր ամեն բան անել այդ հանդիսատեսը, որ ուշադրությունը ամբողջովին վերցնի իր վրա, ու դրանից հետո, գիտեք, առհասարակ մենք չենք էլ փորձում, այսինքն կան չէ ընտանիքներ, որ երգը, երաժշտությունը, պարը ակամայից թելադրում են երեխային, մեն նույնիսկ մեր քննարկումները երաժշտական, այդպես չի, որ տանն է լինում ամուսիններով, որ ես ասեմ երեխան դրա տակ, բայց ինքը անբացատրելի երաժշտական է, հա, անբացատրելի է իր մեջ սերը, որտեղ ինքը գործիքներ է պահանջում քեզանից, ինքը
Օրինակ միտեղ ենք հիմա մենք գնում դուդուկ է մեքենայի մեջ ասենք։ Վերջին Instagram-յան story-ներից մեջ ես էլ նկատեցի, որ արդեն երաշտական գործիքը ձեռքին։ Միշտ ինքը դա ուզում անընդհատ երաշտական ինչ որ թմբուկներ, չգիտեմ, անդադար։ Ուրեմն արտիստը արդեն տանը պատրաստ է, դուք էլ պատրաստ եք հոգեպես։ Հումորը անսահման է իր մեջ, անբացատրելի հումորի տեր մարդ է, որ մենք ցտում ենք։ Տեսնենք թե որ ուղղություն, արդեն բարձր է որ դուսերը դեպի բեմը։ Ես երազե իհարկե բժիշկ ինքն մեր ապագայում դառնալ, երազանք է դա մեծ ինձ համար, բայց չենք էլ կարող մենք իրեն թելադրել, տեսակով էլ ինքը արդեն հիմա ինքն է թելադրում ես ավելի շատ։ Հիպսիմ է, եվ առաջ, եվ հիմա աղջիկները միշտ կանգնած են լինում հարցի առաջ, ընտրեն կարիերան, թե շարժվեն սիրո հետքերով։ Քո դեպքում մի փոքր կարելի ասել բախտը բերել է, որովհետև սերը քեզ չխանգարեց, որպեսզի դու շարունակես կարիերատ։ Իսկ դրանում, դրանում իմ լուման շատ մեծ է, որովհետև կարծում ոչ մի հիմա կարող է ինչ-որ տեղ սխալվեմ, բայց ոչ մի հայ տղամարդ այդքան էլ կողմ չի, որ գողակիցը միշտ եթերում, ասպարեզում, միշտ ուշադրության կենտրոնում դիներ։ Ճիշտ է, ինչ-որ փաստ է, դա փաստ է, կարող ենք փաստ ասել, այդպես է։ Դա փաստ է, բայց չխանգարել ու միևնույն դեպքում աջակցել, այդ բոլոր տղամարդկանց տրված չէ, ինչի համար ես շատ շնորհակալ եմ իմ ամուսնուն, աջակցելու համար միշտ ինձ։ Բայց փաստորեն աշխատանքներ դու այդ ուղղությամբ տարել ես։ Աշխատանքները դա տարվել են երկար տարիներ։ Այլ շարունակ։ Այո, չէ, միչև որ նա ընկալեց, հասկացա, որ ես առանց բեմի ուղղակի չեմ կարողանա։ Ես չեմ։ Այսինքն, ստեղ խնդիրը նա չէ, որ ես միշտ ասում եմ, որ առանձնացնում եմ առաջնային իհարկե ընտանիքն է, որտեղ էս ամենը ինչ որտեղ ժամանակավոր բնույթ է կրում։ Ինչքան էլ երկա ապրում եմ մեջ, ես ծնվել եմ երկով, 10 տարեկանից սովորում եմ, կրթվում եմ այս ամեն ինչի մեջ, բայց ընտանիք առաջնայինն է, որ միշտ ասել եմ որպես հայկին լինելով։ Այսինքն երջանկության գրավականի առաջին… Առաջնայինը, այո, դա է, ինչքան էլ, այո, բեմը, արվեստը, դա առանց դրա չեմ կարող ուղղակի ապրել, բայց երբ վերադառնում ես տուն, ուզում ես տաքուկ, ընտանեկան անկյուն, ջերմություն, պաշտպանված լինես որպես կին, ու իհարկե երջանկություն է համատեղել թե նա, թե նա։ Հիմա կարծում իսկական ժամանակն է, որպեսզի անցնենք բլից հարցերին, որոնց միջոցով փորձել ենք բացահայտել քո հոգեկերտվածքը։ Սա հատուկ մշակված հարցեր են, և տեսնենք, թե ինչ պատասխաններ կլինեն, կխնդրեմ, որպեսզի արագ պատասխանես հարցին առանց երկար մտածելու։ Պատրաստ ես, գնացինք։ Տոմս դեպի Հայաստան, թե Մալդիվներ։ Հայաստան, իհարկե։ Վարդագույն, թե սև։ Երբեմն վարդագույն, երբեմն սև։ Գնալ գնումների, թե գնալ թատրոն։ Համատեղել։ Պարույր Սևակ, թե Շեքսպիր։ Սևակ։ Հրիպսիմե, ով է քեզ համար մոտիվացնող կնոջ կերպար։ Ում ես էսպես նայում որպես օրինակ։ Հիմա մայրիկիս։ Գնալով ավելի շատ նույնիսկ։ Ամենամեծ երազանքը Հայաստանը տեսնել անամպ ու խաղաղ երկնքի տակ ու առանց պատերազմների։ Իմաստությունը գալիս է տարիքի հետ, թե տարիք չի ճանաչում։ Չէ, ես համաձայն եմ, որ գալիս է տարիքի հետ, որովհետև ինչքան էլ իմաստուն ես լինում, մեկ է տարիքի հետ էլի սովորում ես, ավելի իմաստություն ու ավելի գալիս հաստատ։ Հիպսիմեն սիրում է նվերներ ստանալ, թե նվերներ տալ։ Նվերներ տալ, այդ միանշանակ գժվում եմ նվերներ տալու համար։ Եթե ոչ երկչուհի, ապա ինչ։ Եթե ոչ երկչուհի, էլի երկչուհի։ Միայն ու միայն երկչուհի։ Հիպսիմեն, ինչը ըստ քեզ կփրկի աշխարհը։ Անկեղծությունը։ Շատ բարի, վերջ, սա մեր բլից հարցերն էին, շնորհակալություն։ Իսկ հիմա եկավ մեր հաղորդման այս հարցազրույցի վերջին հատվածը, որը որ կարծում շատ է հետաքրքրելու մեր հեռուստադիտողներին, շատ-շատերը գամված այսպես հեռուստաէկրաններին սպասում են, որպեսզի տեսնեն, թե ինչ է լինելու հետո։ Մենք ունենք հատուկ նախատեսված 3 արկղ և այնտեղ մեր ստեղծագործական թիմը պրպտել և գտել է քո անձի մասին
մի քանի հետաքրքիր բամբասանքներ, որոնք որ միասին հիմա տեսնելու ենք, ընթերցելու ենք եւ փորձելու ենք հասկանալ, արդյոք դրանք ճիշտ են թե ոչ։ Եվ դու իհարկե իրավունք ունես նաեւ հրաժարվել պատասխանից։ Սիրով։ Գնանք, հիմա տեսնեմ։ Ինձ էլ է ճիշտ ասած շատ հետաքրքիր թե ինչ են այնտեղ գրել։ Հիմա կիմանանք, չնայած որ գիտեմ, որ ամենա քննարկվող աստղերից մեկն է։ Սա ինքդ բամբասանքներին ո՞նց ես վերաբերվում, Հրիպսիմե։ Առաջ շատ խոցում էին ինձ բամբասանքները վատ իմաստով, որովհետև մի փոքր չէ, չափի շատ էմոցիոնալ մարդ եմ։ Ահա, որպես եսպես լրիվ ադեկվատ վերաբերվել չես։ Այսպես չեմ կարողանում չնկատել։ Սառնասատ բոլորը։ Բայց հիմա էլ ավելի հետաքրքրացրել է, որովհետև ուրեմն հետաքրքիր է, որ բամբասանքը կա։ Շատ գունավոր արկղեր են, մի տեսակ թվում է, թե ինչ-որ բարի պուպուշ բաներ են այնտեղ լինելու, բայց հիմա տեսնենք, թե ինչ է թաքնված այս արկղերում։ Նախքան այս մեկը բացելը, ես ուզում եմ մի բամբասանք քո մասին բարձրաձայնել, որը ես եմ լսել։ Ասում են, որ Հրիպսիմե Հակոբյանի հայրիկը, պապան, շատ մեծահարուստ մարդ է, ով իրեն միշտ բրդում է առաջ այսպես։ Բացարձակ, շատ կուզենայի պապաս մեծահարուստ լինել։ Չէ, բացարձակ մեծահարուստ չի, առհասարակ ես ինքս ինձնով եմ իմ անունը կերտել, անուն ազգանունը դեռ 18 տարեկանից։ Դու եւ քո ձայնը։ Այո։ Բարի, հիմա արդեն պատրաստ ես, որ բացենք արկղը։ Փորձենք։ Փորձենք, տեսնենք ինչ է այստեղ թաքնված։ Եվ այսպես։ Հրիպսիմե Հակոբյանը հագուստներ ձեռք բերելիս ուշադրություն է դարձնում միայն եւ միմիայն արժեքին եւ ինչքան թանկ, այնքան լավ։ Իհարկե շատ ծաղելի է դա, որովհետեւ հիմա կլինի շատ, ինչպես են ասում, գովազդ կլինի ինքնաբանների, որ ես հիմա մեկնաբանեմ հագուստների արժեքները իրենց, բայց բացարձակապես գինը կապ չունի, կարևորը ինձ comfort, կոմֆորտ լինի այդ հագուստի մեջ, հարմարավետություն, որպեսի չհոգնեցնի։ Նույնիսկ շատ կուզենայի այն հագուստները, որոնք որ ինձ կոմֆորտ են, ավելի մատչելի լինեն։ Քո կարծիքով մարդիկ ինչով են մոտիվացում, որ նման խոսակցություններ են սկսում տարածել։ Գիտեք, ըստ իս յուրաքանչյուր հայտնի մարդ պետք է շատ ուշադիր լինի իր զգեստապահարանին, այսինքն դու պարտավորվում ես հագնվել ուշադիր ու ճիշտ, բայց միևնույն դեպքում չես պարտավորվում քեզ կաղապարների մեջ դնել, կոնտրոլությունն է, իսկ հատուկ ինչ-որ բաների ապրել կամ ենթարկվելը, որ դա քննարկման, ահա, ես հեռու եմ այդ ամեն ինչից, այ այդ կարա ինձից հունի ցանի, այսօր էլ ես առավոտյան նույնիսկ մի հատ բամբասանքելի, այսպես կարող ենք ասել, հապա, հա, որ ես բրենդամոլ եմ, շատ ծիծաղելի։ Իսկ դու պատրաստ ես, որ բացենք մյուս արկղը։ Այո։ Հիշեցնեմ, որ կարող ես հրաժարվել նաև պատասխանելուց, ունես նաև այդ իրավունքը, ես էլ չեմ հոգնում, տեսնենք ինչ է այստեղ։ Կարմիր տակու կարգ։ Ահա։ Հրիպսիմե, Մարտին Մկրչյանն է ստիպում, որ դու կատարելագործես քո արտաքինը։ Կատարելագործել ասելով, որ հասկանամ, ինչի նկատի ունեք։ Միջամտություններ բժշկական, էսթետիկ տեսանկյունից։ Ուրեմն, միջամտություններ վերջին անգամ արվել են էսթետիկ տեսանկյունից 5 տարի առաջ, քթի շրջանում։ Դրանից հետո որևէ միջամտություն չի արվել։ Ու առհասարակ կարծում եմ նույնիսկ այսպես մի հատ մազի փոփոխությունը կարող է մարդուն փոխել։ Այո, բայց ընդհանրապես համաձայն եմ, տղամարդիկ կան, որ ողջունում են, օրինակ իմ հայրիկը, միշտ մայրիկիս կասի, մազի փունը փոխի, թարպասնելու ժամանակն է եւ այն, եւ այն, հետաքրքիր է Մարտինը նախաձեռնող է, որ դու փոփոխություններ անես քո արտաքինում։ Չէ, Մարտինը ավելի, ինչպես են ասում, մի
վիճակից մյուսին անցնելը իր մոտ ավելի ինքս էլ նստակյաց է, ստաբիլություն է շատ սիրում, այո։ Չէ, ես եմ շատ փոփոխական։ Օրինակ ես կարող եմ արտնանալ ու որոշեմ, որ մազերիս գույնը պետք է լինի դեղին։ Ու միչև դեղին չլինի, ես չեմ հանգստամ, կարող դեղին լինի, ես հետո փոշմանեմ, բայց այդ անցումը շատ բան է, այսինքն ես եմ սիրում, ես չեմ սիրում այդ անդադար միատեսակ վիճակը։ Ահա։ Փաստորեն դա էլ այդպես, այստեղ ևս մեկ արկղ կա, որտեղ դա եթերային գույն է, կարծում ավելի։ Հա, ինչ որ բարի հարց պիտի չէ լինի, արի չխափնվենք, տեսնենք ինչ է այստեղ։ Ահա, հետաքրիր, այս թեմայի շուրջ մենք քիչ առաջ փոքրիկ քննարկում ունեցանք եւ դու մեկնաբանություն նույնիսկ արեցիր, թե որտեղից եւ ում են շնորհակալ այս արդեն այսօր կայացած երկչուհի լինելու համար։ Խոսքս Արտուր Գրիգորիչի մասին է։ Եվ ես ի դեպ, տեսնելով այս հարցը, հիշեցի նաեւ քո Instagram-ի գրառումներից մեկը, որտեղ դու նշեցիր, որ նշել ես, որ անհնար է շնորհակալ չլինել մարդու, ով իր ամբողջ կյանքը նվիրել է ահա, նվիրել է մեր երկարվեստին։ Այո, մեր շոու բիզնեսին։ Հարցը դա է։ Հարցը հետևյալն է։ Բայց ես ուզում եմ միջև հարցը մի փոքր ավելի բացենք ճակերտներ։ Այ վերջի շրջանում մեծ աղմուկ բարձրացրեց Երկի պետական թատրոնի մասին խոսակցությունները։ Այս գրառումը, որի մասին քիչ առաջ խոսեցի, հենց այդ աղմուկահարույց խոսակցությանն էր վերաբերվում, թե դրանից հետո է արվել։ Չէ, գրառումը այդ աղմկահարույց խոսակցությանն էր, այո, վերաբերվում, բայց ես միշտ բազմիցս նշել եմ իմ հարցազրույցներում ամենուր մենահամերգին Արտուր Գրիգորիչը մեծ պատիվ ունեի, որ բեմում էր ինձ հետ Արտուր Գրիգորիչը, կատարեցին երկրաշարժ երգը, որը որ դեռևս ստեղծվել է 1988 թվականին, նվիրված մեր աղետալի երկրաշարժին, Տաթևիկ Հովանիսյանն է առաջինը կատարել այդ երգը, այսինքն 25 տարի շուրջ, եթե ոչ ավել, այդ կառույցը կա, գործում է ու բոլոր սերունդների ձեռքերով պատրաստված, վերանորոգված ամեն տարի նորից վերանորոգման փուլում գտնվող այդ արվեստի դարբնոցը, ես չեմ վախենում այդպես արտահայտվել, չի կարելի մոտ գնալ նույնիսկ դրան, քննարկման նույնիսկ դնել, առիտացնել։ Իմ կարծիքով այս խոսքերով դու ինչ որ չափով պատասխանեցիր վերջին արխի հարցին։ Հարցը հետևյալն էր. մինչ այսօր Հրիփսիմեն չի ներել Արտուր Գրիգորիչին իր երգը քննադատելու համար։ Ոյ։ Այ չէ, ես ոչ միայն չներելու մասին խոսք չի կարող լինել, այլ ընդհակառակը շնորհակալ եմ միշտ ինձ հետ անկեղծ գտնվելու համար իմ Արտուր Գրիգորիչին, որովհետև ես քիչ առաջ նշեցի, որ ըստիս անկեղծությունն է փրկելու աշխարհը, ոչ սերը, ոչ բարությունը։ Ես կողմեմ անկեղծությանը, որովհետև երբ որ լինի անկեղծություն, դրա մեջ կլինի անկեղծ սեր, դրա մեջ կլինի անկեղծ ճպիտ, անկեղծ բարություն, ոչ թե շինծու, բարի խաղալ, ու հենց այդ անկեղծությունն է, որ Արտուր Գրիգորիչից միշտ գալիս է ու միշտ միայն դա ողջունում է, միայն դա թևեր է տալիս, այսինքն եթե չի ընկալվում այդ երգը, այդ առած այդ աշխատանքը, այդ մարդ ուղղակի անկեղծ ասում է, դա քոնը չի կամ այսպես։ Կարելի է սա համարել յուրովի խոստովանություն, ինչպես եւ քո գեղեցիկ շքեղ մենահամերգի խորագիրն է, խոստովանություն Արտուր Գրիգորիչին, որ իսկապես գնահատված է այն աշխատանքը, միշտ կատարվել է տարիներին ոչ միայն իմ կողմից, այլ բոլոր երկի թատրոնի սաների կողմից, դուրը այսպես ներսից բացող մարդկանց կողմից միշտ այդ խոստովանությունը ինքը լսում է, ուզում եմ, որ ինքը միշտ առողջ լինի, միշտ մեզ քննադատի։ Անչափ շնորհակալ եմ Հրիփսիմե, հուսամ, որ անպայման էլի կհանդիպենք։ Ես էլ քեզ եմ շնորհակալ եւ ձեր ծրագրին բարի ընթացք եմ մաղթում։ Շնորհակալություն։ Մեզ մոտ միայն անկեղծ զրույցներ են, մեզ մոտ միայն օգտակար խորհուրդներ են, մեզ մոտ նախ կանայք են։
Հետևեք մեզ սոցիալական կայքերում, ուղարկեք ձեր հարցերն ու առաջարկները եւ դիտեք հորիզոնի եթերում Ladies First-ը յուրաքանչյուր չորեքշաբթի երեկոյան ժամը 9-ին։ Մնացեք ժպիտով առայժմ։